Պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը տարիներ շարունակ քրեակատարողական ոլորտում եղել է ամենաթեժ թեմաներից մեկը։ Քրեակատարողական համակարգում համարում են, որ այն այլևս ամբողջությամբ չի համապատասխանում ներկայիս իրողություններին։ Առաջարկվում է փոփոխություն, ըստ որի դատապարտյալի կողմից հանցանքի արդյունքում հասցված վնասի հատուցումը չի դիտարկվի որպես նոր հանցանքի հավանականության չափորոշիչ, այլ որպես պատշաճ վարքագիծ։ Քրեակատարողական հիմնարկում գտնվելու ընթացքում դատապարտյալները սահմանափակված լինելով տարածական եւ մյուս բոլոր իմաստներով չեն կարողանում իրապես ունենալ այնպիսի աշխատանք, որի արկայության պայմաններում հնարավորություն կունենան վճարել իրենց կողմից կատարված հանցագործության պատճառված վնասը։ Կարող է դատապարտյալի վրա դատարանի կողմից դրվել պարտավորություն, օրինակ ֆիքսված ժամանակահատվածում մարել հենց քաղաքացիական հայցը։ Նոր համակարգով նախատեսում են անցում կատարել հիբրիդային գնահատման մոդելի, այսինքն պահպանվելու է բալային գնահատումը, սակայն որոշումների հիմքում լինելու են նաև մասնագիտական եզրակացությունները, հոգեբանների, սոցիալական աշխատողների եւ այլ մասնագետների մասնակցությամբ։ Իրավապաշտպաններն ընդհանուր առմամբ դրական են գնահատում փոփոխությունները, սակայն զգուշացնում են համակարգը պետք է պատրաստ լինի իրական բովանդակային գնահատման։ Նրանց խոսքով առանց բավարար մասնագետների ռիսկերի գնահատումը կարող է ձևական դառնալ։ Հիմնական առաջարկությունը վերաբերում է բնականաբար մասնագիտական հաստիկների համալրմանը, դրանք կարող են լինել ինչպես հոգեբանները, այնպես էլ սոցիալական աշխատողները, իրավաբանները, այնպես էլ այդ մասնագետների մասնագիտական պատրաստվածության բարձրացմանը։ Քրեակատարողական ծառայությունից վստահեցնում են, թե արդեն ներդրվել են ռիսկերի եւ կարիքների գնահատման գործիքակազմեր, իսկ որոշ հիմնարկներում փորձարկվում են վերասոցիալականացման անհատական ծրագրեր։ Նոր հայեցակարգի հիմնական գաղափարախոսությունը կայանում է նրանում, որ դատապարտյալին պայմանական վաղաժամկետ ազատման ներկայացնելու process-ը սկսելու է առաջին իսկ օրվանից, երբ որ դատապարտյալը արդեն ստանում է այդ կարգավիճակը, մուտք է գործում քրեակատարողական հիմնարկ։ Մասնագետները կարևորում են նաև, որ վերասոցիալականացման գործընթացը չսահմանափակվի միայն քրեակատարողական հիմնարկներով։ Նրանց խոսքով գործընթացում առանցքային դեր պետք է ունենա նաև պրոբացիայի ծառայությունը եւ համայնքային աջակցությունը։ Քրեակատարողական, այսինքն ազատազրկված անձանց վերասոցիալականացումը չի կարող լինել միայն արդարադատության նախարարության կամ քրեակատարողական ծառայության խնդիրը, դա մեր հասարակության խնդիրն է, որովհետեւ հանցագործություն չկատարելու պատրաստ քաղաքացի ունենալը ի վերջո ապահովում է մեր հասարակության ներքին անվտանգությունը։ Մասնագետների համոզմամբ պայմանական վաղաժամկետ ազատման արդյունավետ համակարգը պետք է հիմնված լինի ոչ միայն պատժի, այլ նաև մարդու հասարակություն անվտանգ վերադարձի գաղափարի վրա։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։